Յուրաքանչյուր հայ առանց վարանելու կարող է ասել, որ մեր անկախության տարիների ամենամեծ ձեռքբերումը հայոց բանակն է ու նրա շարքերում կանգնած զինվորը։ Պետության կենսունակության կարևոր երաշխիքը կայացած բանակն է, որն ունակ է պաշտպանելու երկրի սահմանները։ Աշոտ Ղուլյանը Արցախի Հանրապետությունում տոնը հայրենիաց պաշտպանի օրվա հետ կապելը բնական է համարում։ Մենք ունենք մեր պետական տոնը պաշտպանության բանակի կազմավորման, բայց շատ բնական և օրինաչափ է, որ հենց հայրենիաց պաշտպանի օրն է նաև համընկնում հայոց բանակի ստեղծման հետ, որովհետև ամեն մի արցախցու համար հայրենիքի պաշտպանությունը դա ամենավեհ, ամենակարևոր առաքելություններից մեկն է, և Արցախի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի հենց այս տոնի միջոցով երևի կապված է իր երկրի սահմանների պաշտպանության հետ։ Շնորհավորելով հայությանը տոնի արդիվ, Արցախի հոգևոր առաջնորդ հայոց պետականություն ստեղծելու գործում ամենակարևոր քայլը բանակի ստեղծումն է համարում, որը կասեցրեց Բաքվի ցեղասպան ծրագիրը։ Բոլորիս տոնը շնորհավոր, ամբողջ հայության տոնը շնորհավոր։ Ես կարծում եմ, որ մեր պետականությունը պետություն ստեղծելուց ամենակարևոր քայլը դա հայոց պետական բանակ ստեղծելն է, որը կասեցրեց ցեղասպան ադրբեջանցիների շարժը և մեր խաղաղության և անվտանգության ամենակարևոր երաշխիքն է մեր հայոց բանակը, և թող Աստված օրհնի մեր բանակը, մեր ամբողջ զինյալույժը ողջ առողջ պահի, և միշտ մեր բանակը կարող լինի մեր ժողովրդի կամքը կյանքի կոչել և բոլոր խնդիրները լուծել ամենալավագույն ձևով։ Հակառակ երիտասարդ տարիքին հայոց բանակը իրողություն է և իր մեջ ամբարում է դարերի հպարտանալու արժանի պատմություն։ Այսօրվա հայրենիքի պաշտպանը պատրաստ է դիմակայել թշնամու ցանկացած ոտնձգության, դրանում համոզված են նաև ազատամարտիկները։ Հենզել Աբրահամյան ուրախ է, որ հայոց բանակի ստեղծումն Արցախում նշվում է շուքով։ Այսօր մեր բանակը շատ հզոր է, շատ խելացի երիտասարդություն կան, որոնք պաշտպանում են հայրենիքը։ Մենք մեր ազատամարտիկների կողմից շնորհակալություն ենք հայտնում, իրենք միշտ պատրաստ են կանգնել, պաշտպանել մեր հայրենիքը, մենք ուրախ ենք։ Հայկական բանակի կազմավորման տոնի խորհուրդը մեծ է յուրաքանչյուր հայի համար, իրականություն է դարձել հայ ժողովրդի դարավոր երազանքը, հայոց բանակն է մեր անկախության և անվտանգության առաջին երաշխավորը, և այսօր էլ պատվով շարունակում է իր առաքելությունը։ Մեր զինվորները կատարում են իրենց սրբազան պարտքը հայրենիքի սամանների պաշտպանության համար, հարկ ու պատվով սպա և զինվոր բոլորը կատարում են իրենց խնդիրները, իսկ մեր ժողովրդին վստահեցնում են, որ այլևս երբեք հակառակորդը մեր ողսողը չի կարող խաթարել մեր անդորը, եթե հարկ լինի համարժեք և ավելի խիստ պատասխանի կարժանանա։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Մարտիրոսյան, Մհեր Մկրտչյան, օր